Հարգելի գործընկերներ, Տիկին Անուշյան թեպետ շատ խոսվեց արդեն, բայց ես նույնպես պիտի անդրադառնամ քրեական օրենսգրքին։ Նախ ասեմ, որ ձեր քրեական օրենսգրքի մասով կազմած տեղեկանքը սխալ է, կխնդրեմ ձեր ուշադրությունը հրավիրեք դրա վրա, որովհետև տեղեկանքում արտացոլված չէ, որ դուք առաջին մասը ընդհանրապես ապաքրեականացնում եք, և երկրորդ և երրորդ մասերից էլ անհասկանալի է, խնդրում եմ տեղեկանքը փոխել։ Եվ երկրորդ, ես քանի որ իմ հարցի հնարավորությունից չկարողացա օգտվել, նորից խնդրում եմ, որ դուք հիմնավորեք, ինչով է պայմանավորված առաջի մասի ապաքրեականությունը, երկրորդ և երրորդ մասերի սանկցիաների իջեցումները։ Ուզում եմ նաև ձեզ տեղեկացնեմ, որ բոլորովին վերջերս այս ազգային ժողովը ընդունել է քրեական օրենսգրքի, նոր քրեական օրենսգրքի նախագիծը առաջին ընթերցմամբ, որը եկել էր նաև գիտական շրջանակներից և երկար տարիների քննարկման արդյունքում վերջապես առաջին ընթերցմամբ ընդունվել է, և քննարկումները այդ օրենսգրքի մասով բավականին բուռն և լայն ներկայացվածությամբ են քննարկվել, և քանի որ արտահայտության փոխնախարարն էլ այստեղ է, թույլ չտա, որ ես սխալվեմ, ես ուզում եմ նաև ձեր համար ընթերցեմ նոր քրեական օրենսգրքի։ Կներեք էլի։ Կարող է ինքը լսում, դուք ինչ գիտեք։ Ռոպեները գնաց, ես մի փոքր ավել կխոսեմ։ Տիկին Անուշյան, ես հիմա խնդրում եմ, որ լսեք, ես ընթերցում եմ նոր քրեական օրենսգրքի հոդվածները այս փոփոխվող հոդվածի վերաբերյալ։ Ասում եմ հոդվածները, որտեղ նոր քրեական օրենսգրքում երկու հոդված ծրված ի տարբերություն գործող օրենսգրքի։ Մեկ ուրիշ մարդու իմունային անբավարարության վիրուսով դիտավորությամբ կամ ինքնավստահությամբ վարակելը պատժվում է ազատազրկմամբ առավելագույնը 5 տարի ժամկետով։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանքը, որը կատարվել է անչափահասի նկատմամբ, հղի կնոջ նկատմամբ, անօգնական վիճակում գտնվողի նկատմամբ կամ բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող անձի կողմից պատժվում է ազատազրկմամբ 4-ից 10 տարի ժամկետով։ Մնացածը չեմ ընթերցում, ժամանակը չի բավարարեցնի։ 4-ից 10 տարի ժամկետով։ Նոր քրեական օրենսգրքի տրամաբանությունն այնպիսին է, որ գնացել է հիմնականում սանկցիաների իջեցման, սակայն այս հոդվածի վերաբերյալ սանկցիաները ընդհակառակը բարձրացված են։ Ես ուզում եմ, որ նաև պատասխանեք, արդյոք դուք ունեք գիտական շրջանակների, արդարադարության նախարարությունից, իրավաբաններից հիմնավորումներ նման փոփոխություններ անելու քրեական օրենսգրքում։ Շնորհակալություն։ Պարոն Օհանյան, եզրափակիչ ելույթի կարիք կա, Տիկին Նանուշյան, համեցեք։